Բարի օր ժողովուրդ ջան, եթե տուն եք ման գալի, խնդրում եմ ուշադիր այս վիդեոն նայեք։ Սա երկու սենյակ, երեք բանդիկ զուգարան, townhouse է, Glendale-ում, Glenoaks-ից վերև, Kenneth Village-ի մոտ, 1254 square feet, արժեքը 648 500 դոլար։ Այս տունը Van Nuys-ում է գտնվում, տան տերը պլաներ ունի City հետ, որ երկու հատ էլ առանձին տուն հայաթը կարաք սարքեք։ Մոտ 1200 square feet ամեն մի տունը։ So ինքը արդեն տուն ունի, երկու հատ էլ կարաք հայաթը սարքեք, անկյունի տունը շատ լավ հնարավորություն ունի, արժեքը 1 195 հազար, բայց արժեքի մասին կարանք խոսանք, եթե հետաքրքրված եք։ Մեծ հողով տուն, եթե ման եք գալի, ունեմ մի հատ Palmdale-ում 4 սենյակ, 3 բանդիկ զուգարան, հողի size-ը 1 acre-ից մեծ։ Այս տունն էլ վերջերս դրեցի, շատ սիրուն, շատ մեծ տուն է, լավ փող է դրել տան տերը վրեն, 1 300 000, արժեքի մասին էլ կարանք մոտիկից խոսանք, square feet-ը տենում եք, հողն էլ մոտ 2 acre։ Shadow Hills-ում 8 սենյակ, 7 բանդիկ զուգարան, 6600 square feet, դա lot-ի size-ը չի, մենակ տան size-ն է դա, lot-ն է տենում եք, էս է բավականին ահագին փող է տան տերը դրել, pool ա, հայաթն ա, խորովածանոցն ա, ահագին detail-ներ կա, հասցեն որ դնեք online, կարաք սաղ detail-ները տենաք։ Եթե Palm Springs-ում տուն եք ման գալի, 4 սենյակ, 4 բանդիկ զուգարան, A to Z ռեմոնտ արած pool-ով 2749 square feet, բավականին մեծ հողով, modern սիրուն սարքած, այս տունն էլ կա available, գնի մասին կարանք մոտիկից խոսանք։ Եթե ման եք գալի երկու unit-անոց տուն, Sunland-ում 895 հազար, դիմացի տունը երկու սենյակ է, հետևի տունը ստուդիո 895 հազար, շատ լավ deal ա էսի։ Մոտիկից նայեք, հեսա հասցեն գրված է, կարաք screenshot անեք։ Եթե շատ բարձր բյուջե չունեք, սա ունեմ 320 հազար ընդամենը, անցած շաբաթ դրեցի ծախու, երկու սենյակ, երկու բանդիկ զուգարան, 911 square feet, շենքը ունի pool, ընդամենը 320 հազար դոլար։ La Crescenta-ում արդեն կարող է տեսած լինեք, բայց 1 175 հազար A to Z ռեմոնտ արած, բավականին թանկ ապրանքներով, մենակ խալածենեկը մոտ 10 հազարից ավել տան տերը փող ա տվել, 1200 պլյուս, լավ հող ունի, pool ունի, A to Z սարքած ա սիրուն ամեն ինչը տեղը տեղի։ Երկու unit-անոց եթե տուն եք ման գալի, կարող ա բիզնեսի համար եք ման գալի կամ ինչ-որ մեկի մեջ ապրեք, մյուսը վարձով տաք, 1 275 հազար։ Հետևի, որ main տունը 5 սենյակ ա, հետո կա ADU-ն, total 2700 square feet, pool-ով ամեն ինչով, շատ սիրուն տուն ա, ժողովուրդ ջան։ Եթե հետաքրքրված եք, զանգահարեք։ Օ, վերջինն է սա ա, Sherman Oaks-ում ա գտնվում, ունի առանձին հասցե իրա ADU-ի համար, ունի pool, ունի jacuzzi, շատ սիրուն տուն ա, 5 սենյակ, 4 բանդիկ զուգարան, էդի ADU-ները մեջ ա հաշվե, 2827 square feet Sherman Oaks-ում։ Բավականին շատ տներ ունեմ, մի քանի հատ էլ նոր պիտի դնեմ, բիզնես էլ ունեմ ծախու։ Ստե եթե տենաք, ծախված տներն ա Porter Ranch-ում, 2 200 են դրել, սա նոր ծախեցի 1 700 000 դոլար, էլի բանում Northridge-ում, Desert Hot Springs-ում 429 հազար դոլար է դրել, էս էլ ծախեցի, North Hollywood-ում duplex-ը ծախեցի 1 275, էս էլ նոր ծախեցի, 1 600 000 են դրել Chatsworth-ում։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, սա ծախված տները ստե եմ դնում, ծախու տները, շատ տներ ունեմ, ժողովուրդ ջան, հələ նոր, այս շաբաթ նոր քիչ-քիչ պիտի էլի դնեմ ծախու։ Եթե հետաքրքրված եք առնելու, եթե հետաքրքրված եք ծախելու, զանգահարեք, մեծ սիրով կօգնեմ։